կառավարության որոշումը եղավ, հենց հաստատվեց, կայքում կտեղակայեն, թե որ լիզինգային ընկերություններին կարող են դիմել հարկատուները, որ մատակարարներին կարող են դիմել և ցանկացած հարցով գյուղնախարարության դիմել, որպեսզի մենք աջակցենք, որ պահանջարկը բավարարենք։ Իհարկե սա այն ամբողջ գումարը չի, որ կարող էր Հայաստանում գյուղ տեխնիկայի թարմացման հարցը լուծել, բայց դա սկիզբն է, կտեսնենք պահանջարկ իրականություն և այդ ըստ այդմ կշարժվի։ Բացի դրանից մոտ 2.2 միլիարդի գյուղ տեխնիկա կիրացվի լիզինգային ծրագրով, պետության կողմից մոտ 120 միլիոն դրամ կսուբսիդավորման գյուղի։ Բացի դրանից նաև հիմա քննարկում ենք ծրագիրը կենտրոնացված մեքենատրակտորային կայան ստեղծելու և ծառայություն մատուցելու այն փոքր տնտեսություններին, որոնք հնարավորություն չունեն գյուղ տեխնիկա գնել։ Ասեք, ինչ է ենթադրում այդ լիզինգը, ո՞նց է տրվում տեխնիկան յուղացում, ինչ ունևորները, ինչպես կարող են օգտվել։ Ուրեմն, ունևորը 20% կանխավճար է վճարում, իր վարկունակությունը հիմնավորում է, դիմում է տվյալ լիզինգային ընկերությանը և գնում է կատարում։ Ունևորի համար ինքը դիմում է ծառայություն ստանալու այն ունևորներին, որոնք ունեն տրակտորը եւ կարող են այդ ծառայությունը մատուցել։ Ծառայությունը վճարովի են տալու, թե դե այդ արդեն, հա, արդեն շուկայական հարաբերություն են, կլինեն ընկերություններ, որոնք ունեն մի քանի գյուղ տեխնիկա կամ մեկ, որով ծառայություն կմատուցեն, եւ կլինեն ընկերություններ, որոնք չունեն գյուղ տեխնիկա եւ այդ ծառայությունը կգնեն։ Բայց դուք ասում եք, որ նախկինում ունևորներին պետք է տրվի, որ նա քիչ-քիչ մարեն, այդպես չէ՞ ծրագիրը։ Դե լիզինգը ինքը ունևորը նայած ձեր ու պատկերացնում ինչ նկատի ունենք ունևոր չունևոր։ Տրակտորը ունի իր գինը։ 20% կանխավճար պետք է վճարվի եւ հիմնավորվի, որ այդ ժամանակահատվածում, օրինակ տրակտորի համար 6 տարի է նախատեսվում։ 6 տարվա ընթացքում ինքը կվճարի ամբողջ վարկի գումարը։